Բարև ձեզ, հարգարժան նախագահող, հարգելի գործընկերներ, ինձ համար մեծ պատիվ է եւ ուրախություն է ազգային ժողովին ներկայացնել առողջության համընդհանուր ապահովագրության փաթեթը, օրենսդրական փաթեթը։ Այն իրենից ներկայացնում է առանձին օրենք առողջության համընդհանուր ապահովագրության մասին եւ բազմաթիվ օրենքների փոփոխությունների նախագծեր։ Հավելում եմ նշեմ, որ այս օրենսդրական փաթեթին հաջորդիվ կառավարությունը ընդունելու է նաև ենթաօրենսդրական ակտերի մի ամբողջ փաթեթ, որոնք պետք է համալրեն մեր օրենսդրությունը եւ ըստ էության հնարավորություն ստեղծեն առողջության համընդհանուր ապահովագրության համակարգի ներդրման։ Եվ այսպես Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-26 թվականների ծրագրի անկյունակարային խոստումներից եւ ծրագրերից մեկը մարդկային կապիտալի զարգացման շրջանակներում առողջության համընդհանուր ապահովագրության ներդրումն էր։ Ինչու՞, որովհետեւ երկրներում առողջապահական համակարգերի կանխավճարային մոդելը երկար տարիների ընթացքում ապացուցել է իր արդյունավետ լինելու հանգամանքը։ Այն ապահովում է, որ բնակչության ֆինանսական հասանելիությունը եւ պաշտպանվածությունը հիմնական ծառայությունների փաթեթում ընդգրկված ծառայություններում մարդիկ հնարավորություն ունենան ստանալ։ Որպեսզի ժամանակի ընթացքում կրճատվի բժշկական օգնության եւ սպասարկման ծառայությունների դիմաց կատարվող ահռելի ծախսերը եւ դրա հետևանքով կրճատվի աղքատացման ցուցանիշները։ Որպեսզի բարձրացվի առողջապահության բնագավառում ծախսվող գումարների արդյունավետությունն ու նպատակայնությունը եւ ամենակարևորը բարելավի բուժ ծառայությունների սպասարկման որակը եւ մեր երկրի առողջական ցուցանիշները։ Այս խնդիրների լուծման համար է, որ մեր կառավարությունը ընդունեց 2023 թվականին ընդունեց հայեցակարգ, որտեղ ամփոփվեցին հիմնական մոտեցումները առողջության ապահովագրության ներդրման եւ այդ հայեցակարգի հիման վրա այնուհետեւ մշակվեց մոդելը, իրականացվեցին հաշվարկները, իրականացվեց օրենսդրական փաթեթի ամբողջական նախապատրաստական աշխատանքները եւ ըստ էության այսօր մենք այստեղ ենք ընդունելու մեր երկրի իմ կարծիքով կարևորագույն ուրեմն ռեֆորմներից մեկը։ Այո, ինչպես նաև բյուջեի քննարկման ժամանակ ես իմ խոսքում նշել էի, 90-ական թվականներից ընդունվել են մի շարք հայեցակարգեր, կառավարությունների ծրագրերում են զետեղված եղել առողջության ապահովագրության համակարգերի ներդրման խոստումները եւ ըստ էության անընդհատ այդ խոստումը կիսատ է մնացել ինչ-ինչ հանգամանքների բերումով։ Եվ այս օրենսդրական փաթեթի շրջանակներում մենք մեր երկրում փուլային ձևաչափով ներդնելու ենք մի ընդհանրական համակարգ, որը ապահովելու է բոլոր քաղաքացիների առողջական հիմնական կարիքների բավարարումը։ Եվ ես այստեղ նորից պիտի շեշտադրեմ, որ այն համընդհանուր է, այսինքն ներառելու է Հայաստանի բոլոր քաղաքացիներին, բայց չի ծածկելու բոլոր քաղաքացիների եւ ամեն անհատի ողջ առողջապահական կարիքները, այլ ուղղված է հիմնական հիվանդացության եւ մահացության բեռ հանդիսացող վիճակների, հիվանդությունների մեղմանը, դրանց առողջապահական ամենալավ արդյունքների ապահովմանը։ Օրենսդրությամբ եւ առանձին այս օրենքի շրջանակներում մենք անդրադարձ ենք կատարել հիմնական հասկացություններին իհարկե, որովհետեւ մենք հասկանում ենք, որ ներդրվում է նոր համակարգ եւ պետք է շեշտադրեմ, որ ապահովագրական ընդհանուր առմամբ մեր երկրում եղած իրավական կարգավորումներից կան որոշակի առանձնահատկություններ, որոնք հենց սահմանվելու են այս օրենքի շրջանակներում։
Ապահովագրական հիմնական հասկացություններից են իհարկե ապահովագրական դեպքը, ապահովագրվող անձանց շրջանակը, ուրեմն ապահովագրական հիմնադրամի հասկացությունը, նրա գործառույթները, պետության կողմից երաշխավորված ապահովագրավճարները, անցումային փուլերի հստակ աստիճանակարգը եւ բոլոր այս իրավական նորմերը ամփոփելու են ուրեմն իրեն շրջանակներում, ինչպես նշեցի, հիմնական հասկացությունները, իրավանորմերը, անցումային դրույթները, վեճերի ուրեմն քննարկման մեխանիզմները եւ մյուս իրավական ակտերը, որոնք որ հարակից են հանդիսանում այս օրենսդրական փաթեթում, ամբողջացնելու են այս համակարգի իրավական կարգավորումները։ Առողջության համընդհանուր ապահովագրության շրջանակներում սահմանվելու է այն ուրեմն պայմանագրային հարաբերությունները, որոնք որ ապահովագրական հիմնադրամը ունենալու է ապահովագրվողի հետ, ունենալու է առողջապահական կազմակերպությունների հետ, ովքեր որ իրականացնելու են բժշկական ծառայությունների եւ դեղորայքային ապահովության ծառայությունները եւ այս շրջանակներում հստակ սահմանվելու են այն ընտրության չափանիշները, որոնց հիման վրա ապահովագրական հիմնադրամը կնքելու է պայմանագրեր առողջապահական կազմակերպությունների հետ ի օգուտ երրորդ անձանց։ Ուզում եմ առանձնակի շեշտադրել, որ մեր ուրեմն ապահովագրության բարեփոխման հիմնարար սկզբունքներից է, որ մենք մեր երկրի բոլոր քաղաքացիներին միավորում ենք մեկ ապահովագրական զամբյուղի մեջ, որպեսզի հավասարակշռենք մեր երկրի բոլոր քաղաքացիների առողջական, ֆինանսական ռիսկերը, ինչի արդյունքում կարող ենք ստանալ շատ ավելի հավասարակշռված փաթեթ այն արժեքով, որը այլ պարագայում դժվար էր լինելու ապահովել։ Սա հիմնական սկզբունքներից մեկն է, այսինքն ստեղծվում է բազային պետական ապահովագրական փաթեթի համար, որը նույնական է լինելու բնակչության բոլոր խմբերի համար, բոլոր անհատների համար, մեկ միասնական պետական ապահովագրական հիմնադրամ։ Բայց նաև այս օրենքը հստակ կարգավորում է, որ այս ապահովագրական հարաբերություններից դուրս, այսինքն բազային փաթեթից դուրս ծառայությունների ստանալու համար, ինչպես նաև հավելյալ ուրեմն ծառայություններ, հավելյալ ուրեմն կոմֆորտային պայմաններում ծառայություններ ստանալու համար, այնպիսի ծառայություններ, որոնք որ փոխհատուցման առավելագույն չափեր ունեն փաթեթի շրջանակներում, մեր երկրում շարունակելու է գործել մասնավոր ապահովագրման մեխանիզմները եւ իհարկե մեր քաղաքացիների մի մասը վստահաբար տարիների ընթացքում շատ ավելի մեծ մասը կարողանալու է օգտվել ինչպես պետական բազային ապահովագրական փաթեթից, այնպես էլ նաեւ պլյուս փաթեթներից, որոնք շատ ավելի մեծ ծառայությունների շրջանակ կընդգրկեն իրենց մեջ։ Ես իհարկե մենք հանձնաժողովի նիստում երկար քննարկել ենք մանրամասն այն փուլերը, որոնք որ նախատեսված են օրենքով, բայց ես նորից դրանց վրայով իհարկե կանցնեմ եւ իհարկե հետո սիրով կպատասխանեմ նաեւ ձեր հարցերին։ Եվ այսպես, մենք նախատեսում ենք ապահովագրության համակարգը ներդնել 3 տարվա ընթացքում։ Առաջին փուլը, որ պետք է մեր ապահովագրվողները ներառվեն, ես ինչու եմ նշում այս ձևակերպումը, որովհետև ըստ էության մեր նախորդ տարիների աշխատանքը եւս եղել է մեծապես ապահովագրական համակարգի նախապատրաստական փուլ եւ բազմաթիվ մեխանիզմներ, որոնք որ անկյունակարային են լինելու համակարգի համար, արդեն իսկ պիլոտային տրամաբանությամբ տարիներ է, որ գործարկվում են։ Եվ այսպիսով 2026 թվականի առաջին փուլով ապահովագրվելու են բնակչության հետևյալ խմբերը՝ մինչև 18 տարեկան երեխաները, 65 պլյուս տարիքի անձինք, 18-ից 65 տարեկան հաշմանդամության կարգ ֆունկցիոնալության գնահատական ունեցող քաղաքացիները եւ անապահովության միավորներ 28 եւ ավել միավոր ունեցող անձինք։ Այս բոլոր խմբերը ապահովագրվելու են
պետության կողմից եւ նրանց ապահովագրավճարը վճարելու է պետությունը պետական բյուջեի շրջանակներում։ Հաջորդ խումբը, որ ներառվելու է 2026 թվականից 200,000 դրամից ավել աշխատավարձ կամ դրան հավասարեցված եկամուտ ունեցող քաղաքացիներն են եւ նրանց համար էլ կառավարությունը մեղմելու առաջին մեկնարկային տարվա ֆինանսական բեռը ներդնելու է հետևյալ սուբսիդավորման համակարգը։ Ես կնշեմ այն աշխատավարձային ուրեմն խմբերի տարբերությունները, որոնք որ սուբսիդավորման ճկուն համակարգից կարողանալու են օգտվել։ Եվ այսպես 200-ից 500,000 դրամ աշխատավարձ ստացող մեր քաղաքացիները պետք է վճարեն տարեկան 129,600 դրամ, որը բաժանելով ամսական ստանում ենք 10,800 դրամ։ Վճարումը իրականացվելու է ամսական կտրվածքով։ 10,800 դրամից նրանք զինապահ հիմնադրամին այսօր վճարվող 5,500 դրամի փոխարեն վճարելու են ընդամենը 1,000 դրամ եւ մնացած 4,500 դրամը կարողանալու են ուղղել առողջության ապահովագրությանը։ Հաջորդը ֆիզիկական անձանց հայտարարագրման համակարգի շրջանակներում սոցիալական կրեդիտների շրջանակում հետ վերադարձն է։ Այսինքն մեր կողմից վճարված եկամտահարկից պետությունը այսօր մեզ վերադարձնում է մեր անձի առողջության եւ կրթության ծախսերը հոգալու համար։ Եվ այս սոցկրեդիտների շրջանակներում, նորից եմ կրկնում, 200-ից 500,000 դրամ ստացող քաղաքացիները մինչև ամսական 6,000 դրամի շրջանակներում կարողանալու են հետ վերադարձ ստանալ։ Այսինքն, այս 2026 թվականի ֆինանսական բեռը քաղաքացու վրա այս խմբի ընդամենը 300 դրամ է լինելու։ Հաջորդը 500-ից 1 միլիոն դրամ աշխատավարձ ստացողներն են։ Այս խմբի քաղաքացիները այսօր վճարում են զինապահ հիմնադրամին 8,500 դրամ, շարունակելու են վճարել 1,000 դրամ եւ մնացած 7,500 դրամը եւս կարողանալու են ուղղեն առողջության ապահովագրությանը։ Սոցկրեդիտների շրջանակներում նրանք ամսական մինչև 4,000 դրամի կարողանալու են հետ վերադարձ ստանալ։ Եվ 1 միլիոն դրամից ավել ստացող քաղաքացիները շարունակելու են զինապահին վճարել 15,000 դրամը եւ կարողանալու են հետ վերադարձ ստանալ միայն սոցկրեդիտի 4,000 դրամը։ Ինչու է այսպիսի տարբերակված սուբսիդավորման համակարգ ներդրվում։ Շատ պարզ պատճառով, որովհետև մեր ապահովագրական փաթեթի արժեքը, ապահովագրավճարը ըստ էության ֆիքսված է եւ նույնական է բոլոր քաղաքացիների համար։ Եվ այստեղ ավելորդ չեմ համարում ընդգծել, որ ամեն մարդ վճարում է իր ապահովագրության համար, կոնկրետ փաթեթի համար։ Եվ որպիսի մենք ունենանք նաև սոցիալական համերաշխության սկզբունքի պահպանություն, այսինքն նվազ եկամուտներ ունեցող քաղաքացիների եւ բարձր աշխատավարձ ստացող քաղաքացիների համար ֆինանսական նույնական բեռ չթողնենք, կառավարությունը որոշում է կայացրել նման սուբսիդավորման համակարգ ներդնելու։ Հաջորդ տարի 2027 թվականին կներառվեն մինչև 200,000 դրամ, այսինքն բոլոր ֆորմալ գրանցված աշխատողները։ Եվ երրորդ ավարտական փուլին մնացած բոլոր քաղաքացիները, ովքեր որ ուրեմն հանդիսանում են գյուղացիական տնտեսություններում զբաղվածներ, հանդիսանում են ընտանիքի կապակցված անձինք, օրինակ ուսանողները եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն 2028 թվականի հունվարի 1-ից մեր վերջնական փուլը մեկնարկում է եւ 29 թվականին ըստ էության մեր բնակչության ճնշող մեծամասնությունը պիտի ունենա առողջության համընդհանուր ապահովագրություն։ Ապահովագրության հիմնական ներդրման մոդելի առանձնահատկությունը հետևյալն է, հարգելի պատգամավորներ, հարգելի քաղաքացիներ։ Մարդը իր կյանքի ընթացքում փոքր գումարներ ներդնելով վստահ է լինում, որ երբ որ հիվանդությունը վրա է հասնում, կամ երբ որ պետք է հոգալ առողջության մասին, նա կարող է դա իրեն թույլ տալ, որովհետև ինքը ներդրում է արել այս համակարգի մեջ։
Այս համակարգի շնորհիվ մենք մեկս մեկի համար ապահովում ենք առողջական խնդիրների վրա հասնելու պարագայում ապահովության համակարգ։ Արդյոք այս համակարգը լուծելու է մեր բոլոր խնդիրները։ Իհարկե, հարգելի քաղաքացիներ, այս համակարգը հակառակը վեր է հանելու նաև բոլոր այն թաքնված խնդիրները, որոնք որ տարիներով մենք չենք կարողացել հասցեագրել։ Եվ մեր հանձնառությունն է այս համակարգի շնորհիվ վերհանել խնդիրները, լուծել խնդիրները եւ ապահովել մեր քաղաքացիներին առողջության իրավունքով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն զեկույցի համար։